Ապրելու երկիր կուսակցությունը պահանջում է Երևանի ավականու արտահերտ ընտրություններ։ Ֆեյսբուքյան իր էջում նման հայտարարությամբ է հանդես եկել կուսակցության ղեկավար Մանե Թանդիլյանը։ Հայտարարության մեջ նշվում է, որ կուսակցությունը նման պահանջ ունի, քանի որ ստեղծված իրավիճակում օրենսդրությունն է այդպես նախատեսում։ Երևանի ավականու Իմ քայլը խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանը, արձագանքելով Մանե Թանդիլյանի այս հայտարարությանը, նշում է. Մանե Թանդիլյանը, եթե նման պահանջ է ներկայացնում, ապա պետք է հստակեցնի, թե օրենքի որ հոդվածի համաձայն պետք է ավականու արտահերտ ընտրություններ լինեն։ Եթե Տիկին Թանդիլյանը պահանջում է արտահերտ ընտրություններ, կարծում ճիշտ կլինի նաև իր պատրաստման email դատարանը, կարծում ճիշտ կլինի նաև հստակ օրենսդրական հղումներ ներկայացնեն, թե որ օրենքի որ հոդվածի համաձայն պարտադիր պետք է տեղի ունենա ավականու արտահերտ ընտրություններ։ Այո, օրենսդրությունը միգուցե որոշակի բացեր ունի, բայց գործող օրենսդրությունը ինտերատիվ նորմ չունի, այսինքն ոչ պարտադրում է ավականու արտահերտ ընտրություններ անել, ոչ էլ արգելում է ավականու արտահերտ ընտրություններ անել։ Ես կարծում եմ, որ արտահերտ ընտրությունները չեն բխում իրենց կուսակցության շահերից, նրանք դա պարզապես փորձում են մեզ այդպես մատուցել իբրե։ Կարծես թե մենք վախենում ենք արտահերտ ընտրություններ անելուց, բայց մենք պատրաստ ենք թե հերթական ընտրությունների, թե արտահերտ ընտրությունների, պարզապես այս պահին մենք արտահերտ ընտրություններ անցկացնելու որոշում չունենք։